Ողջույն, սիրելի հեռուստադիտողներ, եթերում Ազատ շփումն է։ Դե ինչ, այսօր արդեն ապրիլի 28-ն է, Ցեղասպանության 110-ամյա տարելիցի հիշատակի օրվանից 4 օր է անցել, ու քանի որ այս տարի, ինչպես եւ վերջին 1-2 տարիները, որոշ քաղաքական ուժեր փորձում են անգամ ապրիլի 24-ը այդ սգո օրը քաղաքականացնել, որովհետեւ իրենք այդ մունետիկներն են մահվան, հա, արդեն էլ ոչ մի սրբություն չի մնացել, որպեսզի չպղծեն, կարծես կրքերը միանգամից հանգստացան, հանդարտվեցին ու անցան առաջ։ Այսօր ապրիլի 28-ն է, 4 օր անցել է, իսկ որևիցե կոչ, գործողություն ուղղված մեր հզորացմանը, ուղղված նրան, թե ինչ առաջարկ ունեք, ծրագրեր, ինչպես ենք պատրաստվում Թուրքիային եւ Ադրբեջանին ծնկի բերել, ասենք կա թե չկա։ Օրինակ մեկը ես կարծում եմ, որ դա հնարավոր է միայն տնտեսությունը պետության զարգացնելու եւ գիտությունը զարգացնելու եւ կրթության որակը բարձրացնելու եւ բանակը մոդեռնիզացնելու միջոցով։ Ընդ որում բանակի ուժեղացումն ու մոդեռնիզացումը կախված է վերը նշված 3-ից։ Դա ժամանակատար աշխատանք է լինելու տարիների։ Այս ամեն ինչը պիտի ապահովի դիվանագիտական բլոկը, փորձելով կայուն վիճակ ապահովել պետությունում, կայուն վիճակ, որպեսզի դրանք զարգանան։ Չի կարող անկայուն իրավիճակում զարգանալ տնտեսություն, զարգանալ ներդրումային ծրագրեր, չգիտեմ, զարգանալ գիտություն կամ կրթություն, չի կարող։ Հիմա եթե այս առաջարկից բացի դուք ունեք այլ առաջարկ եւ կարծում եք, որ ես սխալ եմ ասում կամ հանրության մեծ հատվածի այս տեսակ մոտեցումը սխալ է, խնդրում ենք ներկայացրեք ձեր առաջարկները։ Գիտեք ինչ, այո, ինձ համար շատ զզվելու է, ժամանակ առ ժամանակ անդրադառնալու եմ այս թեմային, անկախ նրանից որ ամիսն է, որ տարեթիվն ու ամսաթիվն է, որովհետեւ դուք ձեր պիտակավորումը, ընդ որում շատ sense օրիգինալ ձևով է նստում, ձեր պիտակավորումը դա է, որ դուք պղծում եք բոլոր տեսակ սրբությունները, ձգտում եք Հայաստանի Հանրապետությունում ստեղծել քաոտիկ իրավիճակ, կասկածի տակ դնել ամեն կարևոր բան եւ փորձել դեգրադացնել հասարակությանը։ Սա է ձեր աշխատանքը եղել, կա եւ առաջիկայում էլ լինելու։ Դուք իրերը իրենց անունով կոչելու ցանկություն չունեք, որովհետեւ իրենց անունները կոչելու պարագայում դուք ինքներդ հայտնվում եք փոսի մեջ։ Եվ հասկանալով, որ մեր հանրությունը շատ լավ հիանալի գիտի, թե հանրապետականն ինչա, թե դաշնակցությունն ինչա, թե բևեռն ինչա, ընդհուպ միջը, որովհետև անցյալ տարի էլ իրենք էին իրենց վատ դրսևորում մեղմացած ծիծեռնակաբերդում, ու փորձում էին արդարանալ ինչ-որ ձև, դրան այդ բաներին արդարացում չկա բացարձակ, ապա պիտի սրանք շատ լավ հասկանալով, որ հանրությունը գիտի, միևնույնն է, ես ասում եմ, հույս ունենալով, որ 1-2 հոգի ձեր հիմնական ալիքները դիտորդներից գոնե աչքի տակով կգցեն նաև այս հաղորդումը ու կհասկանան, թե իրականում ինչն ինչոց է։ Իսկ իրականությունը հետևյալն է, ոչ մի հայրենասիրության դրսևորում ձգտում դուք չունեք, որովհետև հայրենասիրությունը համազոր է պետականամետ լինելու հետ, այլ կերպ չի կարա լինի, հայրենասիրությունն ու պետականամետ դրանք նույն բաները պիտի լինեն, ու դա հնարավոր է միայն պետությունը զարգացնելու բանով, միջոցով, որին դուք դեմ եք բավական չի, դեռ դուք հարձակվել եք Հայաստանի Հանրապետության վրա եւ ոչ մեկ անգամ։ Այո, արտերկրից հարձակվել եք Հայաստանի Հանրապետության վրա, հարձակում Հայաստանի Հանրապետության դեսպանի վրա, դեսպանատան վրա, նշանակում է հարձակում Հայաստանի Հանրապետության վրա, վերջ։ Սա եք դուք եւ սա ձեր կերպարն է։ Սրանց հետո ինչքան սիրուն լոլոներ ուզում եք կարդացեք, որ ալիքներով ուզում եք գնացեք, նստեք, վեր կացեք, չգիտեմ ինչեր արեք, միևնույնն է դա այդպես է։ Դեռ դրանց քաղաքական առաջնորդ Ռոբերտ Քոչարյանն էլ վերերկացեք գնացին ինչ-որ հայկական համալսարանում ուսանողների հետ հանդիպման, չէ, հա, հետո ինչ արեցիք, քիվեստն եք քննարկում, իսկ ինչ էր իրականում քիվեստը։ Ժողովուրդ ջան, ձեզ ոչ ոք, ոչ մի բան երբեք չի ներկայացրել։ Արել են ինչ ցանկացել են։ Հիմա օրինակ հասարակ հարց եմ ուզում տալ արցախցիներին։
Երբ որ բանակցում էին ընդհանուր պետության մասին, Արցախ-Ադրբեջան ընդհանուր պետության մասին, ձեզ դրա մասին տեղեկացրել են, եւ եթե տեղեկացրել են, ապա այսօր ումից եք ինչ պահանջում, դա եղել է տվյալ ժամանակների վատ դիվանագիտության, եւ երբ որ ասում ենք վատ բան է ժառանգել այսօրվա իշխանությունը, նաեւ դա նկատի ունենք։ Դրա արդյունքը Բամբնայք ապրեիք ադրբեջանցիների հետ, հնարավոր չէր, չէ՞։ Ես սա չեմ մաղթում ձեզ, հանգարց կխնդրեմ ուշադիր լինել իմ ասածներին։ Ոչ թե այդ որ ասում եմ մնայք ապրեիք ադրբեջանցիների հետ, ոչ թե դա ես այդպես եմ ցանկանում, այլ միտքը Քոչարյանի այդտեղ է տանում, դա իր ցանկությունն է եղել։ Կմնայք ապրեիք։ Թե ժամանակ թուրքը կոտորող չէր, ջարդարար չէր, թե ժամանակ ասենք ինչի մասին էին բանակցում, ինչ որ հավելյալ երաշխիքներ, չգիտեմ ինչ էր։ Այսօրվա դրությամբ բանա մեծ թեմա է դարձել անձնագրերի պահը, բայց ծննդավայրը ինչ է նշվելու, ոնց է նշվելու, Ադրբեջան չի նշվելու, կներեք մի հատ, որ խնդրեմ, ձեր ցանկացած արցախցի հասարակական գործչի, ձեր ցանկացած ում ուզում եք անկախ նրանից ես ինչ վերաբերմունք կունենամ նրա հանդեպ։ Կբացեք մի հատ կենսագրությունը նայեք։ Կենսագրության մեջ, երբ որ գրած է ամեն ինչը, գրած է ծննդավայրը, բան, Լեռնային Ղարաբաղ, կողքը փակագծի մեջ անպայման Ադրբեջան, սովետական Ադրբեջան։ Դմբրացնելով, հա անելով, սիրաշայելով, բա գիտեք, բա հայրենիքը սենց պահել են, օգտագործելու համար, ինչ որ առևտուրների մեջ մտնելու համար։ Երբ եք սկսելու սա հասկանալ, գիտակցել ու դրան գնահատական տալ։ Ասենք օրինակ 94 թվականին ՄԱԿ-ի 4 բանաձևերից, որ այդքան խոսել են, որովիցե մեկը ասել է ձեզ, թե 4 բանաձևերը որքանով են կարևոր իրականացնել, որքանով կարող են չիրականացնել, ինչ են առհասարակ իրենցից ներկայացնում։ Դեռ Կազիմիրովը դեռ 2004 թվականին, չէ, կներեք, 14 թվականին վերկացել ասում էր Սերժնա, չէ՞ եղել այդ ժամանակ, ահա։ Ասում էր Ադրբեջանը չի կատարում այդ պահանջները։ Լավ հարց չի առաջանում, իսկ ինչի չի կատարում։ Ինչ հույսեր ունի, ով է հույս տալիս։ Գիտեք, հեշտ է ամեն ինչը մոռանալ, բերել կենտրոնացնել մի կետի վրա, որովհետև այդպես հեշտ է քաշվում, բայց դա չի կարելի։ Այդպես սխալվում ենք։ Հայաստանի Հանրապետությունը, եւ Հայաստանի Հանրապետության ղեկավարները եւ Լեռնային Արցախի ղեկավարները պրավալ են տվել ողջ բանակցային գործընթացը, որովհետեւ ամեն մեկը կարծել է, թե ինքը մեջների ամենախելացին է։ Գավառական շուստրիություն կիրառելով աշխարհ ճանաչողությունից զուրկ են եղել, դեռ չեմ ասում որոշակի ազդեցության գործակալներ են եղել, դեռ դա հարցի հարցերից առաջնայիններից է, բայց դա դեռ թողնենք, դա բոլորս արդեն գիտենք։ Ու երբ որ ասում ենք ազդեցության գործակալ, դա նշանակում է, որ հարցերը լուծելու էր իր վերադասների սրտով։ Սա դեռ մի կողմ։ Ու գնացել, չգիտես ինչեր են բանակցել, այսօր էլ վեր են կացել եկել են, բա մենք գիտեք ասում է, Քիվեստում լավ բան էինք բանակցել։ Իհարկե կարող ես դու դա ներկայացնել որպես ձեռքբերում, չգիտեմ, էլի չնայած դրա ձեռքբերումը որն է։ Բայց մի հատ այդ բանակցությունները մի հատ եկեք բացեք, բա գնացեք նստեք հանրության առաջ մի հատ խոսեք բոլորով մի սենյակից։ Բա որ լավն էր, Քիվեստը 2000-ական թվերին է եղել։ Ինչ գործ ուներ 2018-ը մինչև ձգվեր։ Բա լավն էր, բա Քիվեստից հետո քանի նոր բաներ են դրվել սեղանին արդեն թե Քոչարյանի թե Սերժի ժամանակ, որովհետև դա անիրագործելի էր, անիրական էր, իրական էր այնքանով, որ Ադրբեջանը ավելի պահանջները մեծացնում էր։ Ասում էր, մարդ կանգնի, մարդը իր պետության տարածքային ամբողջությունը դրել է հարցականի տակ, ես խի պիտի միանգամից համաձայնվեմ, որ Քիվեստը լավն էր, դե իրա փորձեր իրագործել։ Չէ, այստեղ դու շատ լավ գիտես, թե ինչ է իրանում։ Եվ հենց այստեղ էր նաև, որ Վազգեն Սարգսյանը խանգարում էր ձեզ։ Վազգեն Սարգսյանի գոյությունը ձեր Հայաստանը վերջնական վաճառելու,
Արցախը շատ ավելի արագ տեմպերով հայաթափելու գործընթացին խանգարում էր։ Հիմա էլ դուրս են եկել, դեռ չնայած հիմա չէ 2020 թվականից, երբ խոսում ես, բան են անում, փորձում են անընդհատ բանանել, թե տեսեք, Արամ Սարգսյանը սկի աղբոր բանը, արձանը չհանեց այնտեղից, թուրքերն եկել պղծում էին, դա արձան է։ Եվ ցավոք սրտի, այո, իթիվս ոչ միայն արձանների, այլ մյուս արձանների եկեղեցիներն էլ են պղծում, բայց թշնամին, բա պիտի կանխեք, ձեր բանակցությունները ինչի մասին են եղել։ Ու ովքեր են սրա մասին խոսում։ Դաշնակները, ովքեր սպանեցին Վազգեն Սարգսյանին։ Այդ պարագայում, երբ որ դա ասում ես, ասում են, դե մենք ինչ մեղք ունենք, եթե Նայիրի Հունանյանն էր, հո մենք չենք։ Ձեր դաշնակներն էին։ Այն որ հետո էլ Բելարուսում էին լավ պատրաստվել։ Այն որ Վարդան Ղուկասյանը ուզում է Բելարուսի օրինակով միութենական պետության կազմ մտնի Հայաստանը։ Բայց պատրաստվելու փողերը ովքեր էին տվել, այդ ինչ կոնսենսուսի շրջանակներում, բայց ինչի Հայաստանում չէին պատրաստվում, որովհետև հատուկ ծառայությունները քաղաք էին, չէ՞։ Բա Բելարուսի հետ ինչ էիք պայմանավորվել, ո՞նց էիք պայմանավորվել, որ այնտեղ հնարավոր էր դարձել նրանց պարապելը, պատրաստվելը։ Ատելության մթնոլորտը բերել հասրել եք այն կետին, որ պատրաստ լինեն որոշ մարդիկ գնալու, այսպես ասած, անձնազոհ ձևով որոշակի տերորիստական գործողությունների։ Եվ հիմա էլ դա են անում։ Ժողովուրդ ջան, հիմա էլ են դա անում։ Փորձում են սկզբում դեմոնիզացնել, սատանայացնել բոլորին, ատելության մթնոլորտը այնպես էլեկտրականացնել, որպեսզի հետո հնարավոր լինի ու մի քանի անգամ կանխվես, չէ՞ նման փորձեր։ Եվ այո, երկրապահ կամավորական միությունն էլ հայտարարությամբ է հանդես եկել։ Երկրապահ կամավորների միությունը հանդես է եկել հայտարարությամբ, անդրադառնալով Ռոբերտ Քոչարյանի եւ Վազգեն Սարգսյանի երբեմնի փոխհարաբերություններին ու հոկտեմբերի 27-ի գործին։ Ոչ Ռոբերտ Քոչարյանը, ոչ էլ նրա որևէ խմբակ ու մանկլավիկ բարոյական իրավունք չունեն հանդես գալ սպարապետ Վազգեն Սարգսյանի ու նրա հիշատակի պաշտպանների դերում։ Շնորհիվ Վազգեն Սարգսյանի եւ երկրապահի գործադրած աներևակայելի ջանքերի միայն հնարավոր դարձավ Հայաստանի Հանրապետության նախագահի աթոռին նստեցնել հայ ժողովրդի կողմից այդպես էլ չընդունված ու չսիրված ալբանացուն։ Սխալը սակայն թույլ էր տրված, ինչի շտկելը, ինչպես հետո պիտի պարզվեր, անհնար էր։ Հանձինս նախագահ Ռոբերտ Քոչարյան Ռոբերտի, Վազգենն ու Կարեն Դեմիրճյանը ձեռք էին բերել մի ողերին բարեկամի, որի նպատակը նրանցից օր առաջ ազատվելն էր։ Մինչդեռ ձևավորված միասնություն դաշինքն ու ի հեճուկս Քոչարյանի փառահեղ հաղթանակ տանելով ազգային ժողովի ընտրություններում Վազգենը համոզված էր, որ Կարեն Դեմիրճյանի հետ կհաջողեն զսպել, չափավորել Քոչարյանի փառասիրությունն ու անհագուրդ նյութապաշտական շահամոլական ցանկությունները։ Հոկտեմբերի 27-ը իրականացրեց Ռոբերտ Քոչարյանի երազանքը։ Ինչքան էլ նա փորձում էր իրենից հեռու վանել ժողովրդի մեջ շրջանառվող կասկածներն ու մեղադրանքները, դրանք այնքան ավելի առարկայական ու հիմնավոր էին դառնում։ Իսկ Վազգենի թիմից, ովքեր համարձակվեցին հրապարակավ բարձրաձայնել դրանք, պաշտոնանկարվեցին ու դատապարտվեցին շինծու մեղադրանքներով։ Այն դեպքում, երբ գործի քննությունը տանում էր դեպի նախագահական ու Քոչարյանի մերձավոր շրջապատ։ Վարչապետ Արամ Սարգսյանին պաշտոնանկ անելուց հետո գլխավոր տերորիստը կարծես պատվերով ճիշտ ժամանակին հրաժարվեց իր նախկին ցուցմունքներից։ Քնչական մարմնի բերանը փակեցին ահաբեկումներով, կալանքի ու դատապարտման սպառնալիքներով, հարուցված քրեական գործերով։ Ի վերջո դատարան գնացին միայն ռոմանտիկները։ Ինչպես մայր գործից անջատված մասը, այնպես էլ դատարանում մեղադրանքի պաշտպանության համակարգումը հանձնվեց գլխավոր դատախազությանը։ Գործով հարյուրավոր վկաներ այդպես էլ դատարան չհրավիրվեցին։
Քոչարյանի միանձնակ կառավարման հետագա տարիներին հոկտեմբերի 27-ն ու սպարապետին հիշելը արգելված ռիսկային բան էր։ Նույնիսկ բանակի օրվան նվիրված հանրային ռեպորտաժներում բանակի հիմնադիր Վազգեն Սարգսյանը բացակայում էր։ Միակ ոինը Ասկերանի հրաձգարանում մաքարում էր ադրբեջանական զորքերի դեմ։ Հիմա առաջկա խորհրդարանական ընտրություններին ընդառաջ Քոչարյանի հոգեզավակներն ու վարձկանները Վազգենին ումից են պաշտպանում։ Պատասխան չունեցող հարց է։ Թե փորձ եք անում նրա անվան ու հիշատակի շարքմամբ մոլորեցնել ժողովրդին, խաբեությամբ քվե ստանալ, իշխանության գալ ու կիսած թողած ցալանը շարունակել։ Թույլ չենք տա, ժողովրդով թույլ չենք տա, ասվում է հաղորդագրության մեջ։ Ասելիք ունեք։ Ում դուր չեկավ սա։ Ինչ է այնպես չի ասված ԵԿՄ-ի այս հրապարակման մեջ։ Հակադարձող կամ մեջները, տեն ձեր միակ տղամարդուն բերեք թող մի հատ հակադարձի տեսնենք։ Պետության ղեկավարի արտահայտություն միակ տղամարդ, հələ դուք ստեղ նայեք։ Աբորիգենիզմի վերջն է։ Աշխարհը առաջ է գնում, մենք հետ էինք գնում։ Ես Անի Խաչատրյանի հրապարակումն էլ սիրով կընթերցեմ։ Այս աղմուկի շրջանակներում Վազգեն Սարգսյանն է Արցախի եւ Հայաստանի Հանրապետության հերոս, ոչ թե իր արձանը։ Ադրբեջանցու արածով ուրախացողները թող իրենց քաղաքական եւ ֆինանսական հայր Ռոբերտ Քոչարյանի եւ նրա հարազատների շիրիմի մասին հոգ տանել, որ մնացել են Արցախում։ Վազգեն Սարգսյանի շիրիմը եռաբլուրում է իր հերոս ընկերների ու Անդրանիկ Զորավարի կողքին։ Կան հարցեր։ Եվ այո, այդ հարազատների շիրիմներով ամեն ինչով տրվեց Թուրքին։ Դե բա մենք քիվես էինք բան, ընդհանուր պետություն։ Հիմա էլ բերել ուրացման, չգիտեմ, ցեղասպանության ուրացում, ես ինչի ուրացում, ուրացողներ, ուրացող ձեզանից լավ ուրացող, դուք հայկական պետականությունն եք ուրացել։ Դուք ամբողջ Արցախի ազատագրական պայքարն եք ուրացել, հենց նրանով, որ բանակցում եք ընդհանուր պետության շուրջ։ Մեղրիով, քիվեստի բանն նայեք դուք, մեղրիով 40 կիլոմետր երկարությամբ 8 մետր լայնությամբ բան տանք, Միջանցք տանք, Լաչինի Միջանցքի դիմաց, որ Հայաստանը կապվի Լեռնային Ղարաբաղի հետ, Լաչինի Միջանցքի, այսինքն Ադրբեջանին ցամաքային ճանապարհ տան դեպի Եվրոպա, մեզ Հայաստան Ղարաբաղ, սա չի եղել ձեր բանակցությունը, բայց մի հատ էլ ուրիշ հարց կա, Հայաստանը Ղարաբաղի հետ որ կապվում էր, Ղարաբաղը վերջը ինչ էր լինում, ինչ միավոր էր լինում։ Բա եթե դուք գնացել եք, պայքարը սկսել ենք միացումից, դուք գնացել հետո բանակցել եք, չգիտեմ, էլ միութենական ընդհանուր պետություն Ադրբեջանի հետ, որը հասկանալի է, որ ասենք չէր կարա իրագործվել թուրքերի, այդ ժամանակ մոռացել են, որ թուրքեր են նրանք։ Հիմա են հիշել։ Դա բանակցել եք, չգիտեմ, ամեն ինչի մասին բանակցել եք, բացի Արցախի ու Հայաստանի շահերը պաշտպանելուց։ Դուք բանակցել եք, գիտեք ինչի շուրջ, գլխացավանքներից ազատվելու շուրջ, ու ինչքան փորձել եք գլխացավանքներից ազատվել, այնքան նոր գլխացավանքներ են ստեղծվել ու առաջացել։ Ու անընդհատ դուք փորձել եք ձգել, տեսնեք ինչ կարելի է լինել։ Չգիտեմ, այնտեղ փախստականների հարցով եք տես խառնվել իրար, բա Հայաստան փախստականների վերադարձ, չգիտեմ, շնես տես բան առայժմ չկա։ Բայց եթե անգամ դուք չեք բանակցել Արցախ ադրբեջանցի փախստականների վերադարձի համար, Արցախի հարցնել թողնենք հետագայի ծերունդներին։ Ապշում ես ուղղակի, էլի, ոնց են այս մարդիկ, մեր անունն է դուրս եկել դերասան, հա, մասնագիտությամբ դերասան եմ, բայց անկեղծ եմ ասում, նախ ես երբեք չեմ կարողացել
իմ մասնագիտությունը կիրառել իրական կյանքում, բայց ձեր նման դերասան չկա, ուղղակի նախանձս է շարժվում։ Նախանձում եմ։ Ոնց կարելի է այդպես նայել մարդու հայացքի մեջ ու ասես խրոխտ ձենով այդպիսի բաներ խոսալ, որը քո մեղավորությամբ է եղել։ Կարճ դադար մեր եթերում։ Վերադառնանք, սիրելի հեռուստադիտողներ, ուրեմն, տեսեք, 23-ին, երբ որ էթնիկ զտման ենթարկվեց Արցախը, այստեղ հասկանալով, որ հանրության տրամադրությունները շատ վատն են, միանգամից sense Ռուսաստանի հետ, Ռուսաստանի այդ հանդեպ այլանդակ ձևի փոխվեցին, անգամ այնպիսի մարդկանց մոտ, ովքեր իրենց ամբողջ կյանքում ռուսամետ են եղել, սրանք սկսեցին այդ բանը նեոբոլշևիզմ բառը օգտագործել ու դրանով որակավորել այսօրվա իշխանություններին։ Այսօրվա դրությամբ նույն Շարմազանովը իր բառերն եմ ասում ես դա։ Իբր տենց էդի վատ բաներ։ Այսօրվա դրությամբ եւ ոչ միայն այսօրվա դրությամբ։ Գրեթե ամեն տարի, այս տարի նույնպես գնում են Ռուսաստան, Եդինայա Ռոսիա կուսակցության, իշխող կուսակցության, Պուտինի կուսակցության ժողովին մասնակցելու բնականաբար դարձյալ ելույթ կունենան Հայաստանի Հանրապետության եւ ղեկավարի դեմ։ Դա արդեն մենք սովորել ենք գնալ այստեղ այնտեղ սեփական երկրի ղեկավարին գցել եւ շարժել բան նրանց այս օտարների այդպես բանը էլի ծիծաղա ասեմ, ինչա ասեմ, էլի sense ուրեմն բավոր գնում եք, լավ եք անում, դուք ձեր գործնա, ձեր եղբայր, քույր, ավակ եղբայր, չգիտեմ, տեր, կուսակցությունն է, գնում եք, ձեր գործնա։ Բայց նեոբոլշևիզմ, որ ասում եք, մի հատ ուսումնասիրեք Պուտինի երազանքը ո՞րն է։ Միութենական պետություն ստեղծել, վերականգնել կոմունիստական կարգերը չէ։ Այդ խորհրդային միության մոդելը վերականգնել։ Ինչի է այսօր Ուկրաինայում։ Նաև դրա համար, որ Ուկրաինայի հարցերը լուծած մնացածինը հեշտ է։ Ասենք անտրամաբանական ստեղից ընդեղից կխոսեն, խառը խոսում են, էլի, ու խառը մենակ թե մեղադրեն այդ արանքը, sense չափաբաժինը գնա։ Եթե մի օր Հայաստանում պոպուլիզմի մրցույթ հայտարարվի, ապա վստահաբար դրանում կախտի հայ հեղափոխական դաշնակցությունը, նվաճելով մրցութային բոլոր տեղերը։ Հատկապես եթե թեման հայոց ցեղասպանությունն է։ ՀՅԴ հերթական ուլտրապոպուլիստական նախաձեռնությունը նախագծի տեսքով, որի մասին օրերս թմբկահարում էր 1000-ից 1 ԱԺ եկած իշխան Սաղաթելյանը, ԱԺ-ում դրվել է շրջանառության մեջ։ Հատկանշական է, որ ՀՅԴ-ն ցեղասպանության զոհերի հիշատակի ոգեկոչման 110-րդ տարելիցից ընդամենը 2 օր առաջ հիշեց, որ կարելի է բզբզալ իրենց հաց ու ջուր տվող թեմայով, էքսպրեսիա ապահովել, էմոցիա քամել, առաջարկելով քրեականացնել հայոց ցեղասպանության ժխտումը, նսեմացումն ու արդարացումը։ Այս նախաձեռնությունը ուղղակի պատասխան է Թուրքիայից պարտադրվող ժխտողական քաղաքականությանը եւ ներկայիս իշխանությունների այդ քաղաքականությանը ենթարկվելու փաստին։ Իշխանություն ունի երկու ընտրություն, առաջին կողմ քվեարկել օրինագծին, փակելով հայոց ցեղասպանության ուրացման դուռը, երկրորդ մերժել նախագիծը պաշտոնապես ամրագրելով, որն ինքն իրականացնում է ժխտողական քաղաքականություն, երրորդ տարբերակ չկա, օրերս ԱԺ-ում աղաղակել էր ՀՅԴ Գերագույն մարմնի անդամ Սաղաթելյանը։ Արդինչը բովանդակում Հայաստան խմբակցության հեղինակած նախագիծը։ Նախ նշենք, որ գործող Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 136-րդ հոդվածը սահմանում է ցեղասպանության հերքման պատասխանատվության դրույթ, ինչի մասին իդեպ նշված է նաև խնդրո առարկա նախագծում։ Սակայն, ինչպես նշել են նախագծի հեղինակները, այն չունի հատուկ մոտեցում հայոց ցեղասպանությանը, ինչը կարծում ենք այս դեպքում արդարացված չէ, քանի որ նախ բազմաթիվ երկրներում միջազգային կազմակերպություններ արդեն իսկ ճանաչել եւ դատապարտել են հայ ժողովրդի հանդեպ իրականացված այս ոճրագործությունը, բացի այդ ուսումնասիրելով միջազգային փորձը հարկ է արձանագրել, որ ցեղասպանությունը հերքելը, մերժելը կամ ուրարանալը քրեորեն պատժելի արարք է համարվում աշխարհի շատ երկրներում։ Փաստորեն ՀՅԴ-ի համար ի դեմս Հայաստան խմբակցության բավարար չէ
ՀՀ օրենսդրության հիշյալ դրույթի ընդհանրական ձևակերպումը, որը քրեական պատասխանատվություն է սահմանում առհասարակ բոլոր ցեղասպանությունները հերքելու համար։ ՀՅԴ-ն կոնկրետիկա է ուզում մտցնել, հատուկ շեշտելով հայոց բառը, վերդասելով հայոց հետ տեղի ունեցած ողբերգությունը մնացած ցեղասպանություն տեսած ազգերի, ժողովուրդների, հանրույթների ողբերգությունից։ Այլ բառով առաջարկում է հայոց ցեղասպանությանը ունիտար պետություն Հայաստանում, որի բնակչության 90 եւ ավելի տոկոսը հայերն են ու ցեղասպանության գենետիկ հիշողության կրողներ, հատկացնել առանձնահատուկ գերակա դիրք մնացած բոլոր ցեղասպանությունների հանդեպ։ Նախագծի առաջարկվող կարգավորման բնույթը ենթավերնագրի ներքո մասնավորապես կարդում ենք. հայոց պատմության քառուղիներում հայոց ցեղասպանությունը ամենաողբերգական ու չսպիացող վերքն է։ Հայ ժողովրդի բնաջնջումից բացի տեղի ունեցավ նաև հայրենազրկում։ Այն իր ծավալով ու հրեշային ծրագրերով աննախադեպ էր նաև համաշխարհային պատմության ընթացքում։ Հայոց ցեղասպանության առանձնահատկությունը կայանում է նրանում, որ այն իրագործվել է այդ հանցակազմի օբյեկտիվ կողմին ներհատուկ բոլոր ձևերի գործադրմամբ, նպատակ ունենալով հայ ժողովրդի բնաջնջմամբ տեր դառնալ նրա բնօրանին։ Բացի այդ, հայոց ցեղասպանության հերքումը ի տարբերություն մյուս ցեղասպանությունների, որոնք իրականացվում են հիմնականում մասնավոր անձանց կամ կազմակերպությունների կողմից, կատարվում է որոշ պետությունների, Թուրքիա, Ադրբեջան եւ այլն, պաշտոնական եւ բազմակողմանի աջակցությամբ։ Նրանք խոշոր միջոցներ են ծախսում այդ նպատակով, ներգրավելով նաև այլ պետական կառույցների, հասարակական կազմակերպությունների, կրթական ու գիտական հաստատությունների, քաղաքական գործիչների ու այլ անձանց։ Հետևաբար սույն նախագծով սահմանվում է քրեական պատասխանատվության դրույթ հատուկ հայոց ցեղասպանության հերքման համար, որը բխում է նաև Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի անվտանգության նկատառումներից։ Առաջարկվող նախագծի ընդունումը ըստ Հայաստան խմբակցության հատկապես հրատապ է ներկայումս հայոց ցեղասպանությանը ուրանալու բազմաթիվ փորձերի լույսի ներքո։ Այն համահունչ կլինի եվրոպական օրենսդրությանը եւ օրենսդրորեն կամրապնդի հայոց ցեղասպանության ճանաչման ու դատապարտման գործընթացը։ Թե ովքեր են ներկայումս ուրանում եւ հատկապես որ բազմաթիվ փորձերի մասին է ակնարկում նախագիծը երկնած խմբակցությունը, այդպես էլ չի նշվում, բայց հաշվի առնելով ՀՅԴ-ի եւ Հայաստան խմբակցության անառողջ սևեռվածությունը մեկ կոնկրետ թիրախի ՀՀ վարչապետի եւ կառավարության նկատմամբ դժվար չէ գլխի ընկնել, որ ուրացման բազմաթիվ փորձեր, այսպես ասած, ասելով նկատի ունեն Նիկոլ Փաշինյանին, ԱԳ նախարար Արարատ Միրզոյանին, կարճ ասած ցեղասպանության թեման բերանի ծամոն չսարքող հայոց մեծ ողբերգության շահարկմամբ քաղաքական դիվիդենդներ չշահող, այն որպես քաղաքական լինելիության երաշխիք չդիտարկող, կարճ ասած ցեղասպանության վրա չպարազիտացող ուժերին եւ դրանց ներկայացուցիչներին։ Իդեպ առաջին անգամ չէ, որ ՀՅԴ-ն քաղաքական նպատակահարմարությունից ելնելով դիպչում է ցեղասպանության հարցին եւ դրա հետ կապված առաջարկում է փոփոխություններ կատարել քրեական օրենսգրքում։ 22-ին էլ, երբ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացում որոշակի ակտիվություն սկսվեց, ՀՅԴ-ն նորից գործի անցավ ազգային ժողովում շրջանառության մեջ դրեց հերթական նախագիծը, հիմնավորելով հայ-թուրքական դիվանագիտական հարաբերությունների հնարավոր զարգացման համատեքստը։ Մեկ անգամ եւս ընդգծվում է մեծ եղեռնի հերքման քրեականացման կարեւորությունը։ 3 տարի առաջ ներկայացված նախագծում առաջարկվում էր փոփոխություններ կատարել ՀՀ հիշյալ քրեական օրենսգրքում եւ ուշադրություն տուգանք ազատազրկում նախատեսել ցեղասպանությունը կամ մարդկության դեմ ուղղված հանցագործությունները հրապարակայինորեն հերքելու, արդարացնելու, դրանք քարոզելու կամ դրանց վտանգավորությունը նսեմացնելու համար, եթե դա կատարվել է ռասայական պատկանելիության, մաշկի գույնի, ազգային կամ էթնիկ ծագման կամ կրոնական պատկանելիության հիման վրա, անձի կամ անձանց խմբի նկատմամբ պատելություն, խտրականություն կամ բռնություն հրահրելու նպատակով։ Նախագծով մասնավորապես առաջարկվում էր 3-ից 7 տարի ժամկետով ազատազրկում այն մարդկանց համար, որոնք վերոհիշյալ գործողությունները կատարել են իշխանական կամ ծառայողական լիազորությունները կամ դրանցով պայմանավորված ազդեցությունն օգտագործելով։ Ինչն է ուշագրավ, ընդդիմադիր խմբակցությունն օրենքի ընդունման անհրաժեշտության միջազգային իրավական հիմնավորումների ցանկում հիշատակել էր նաև Հռոմի կանոնադրությունը։ Նկատենք, որ 3 տարի առաջ մշակված նախագծին այդպես էլ կես ճամփին մնաց, հեղինակն այն ներկայացնելուց ամիսներ անց հետ վերցրեց։
Այս նույն ցեղասպանությունների հարցով տոչորվող Հայաստան խմբակցությունը սակայն, երբ 2023-ին ՀՀ ազգային ժողովն վավերացնում էր Հռոմի ստատուտը, միջազգային քրեական դատարանի Հռոմի կանոնադրությունը վավերացնելու եւ կանոնադրության 12-րդ հոդվածի 3-րդ մասի համաձայն միջազգային քրեական դատարանի իրավազորությունը հետադարձորեն ճանաչելու մասին հայտարարություն ընդունելու մասին նախագիծը խստիվ եւ վճռականորեն դեմ կլար սույն նախագծին։ Նախագծի առաջին ընթերցման ժամանակ հիշեցնենք ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավոր Վլադիմիր Վարդանյանը դիմելով խորհրդարանական ընդդիմությանը նկատեց. դատարանը ստեղծվել է ցեղասպանության մարդկայնության դեմ ուղղված հանցագործությունների եւ ռազմական հանցագործությունների դեմ պայքարելու համար։ Մեր արտաքին քաղաքական օրակարգում մշտապես եղել է, կա եւ կմնա այդ կարգի հանցագործությունների դեմ պայքարը։ Յուրաքանչյուր հայ պայքարում է այդ հանցագործությունները կանխարգելելու համար։ Ես ուզում եմ տեսնել, թե ինչպես եք դուք քվեարկելու այս նախագծին։ Նախագիծը բխում է Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի շահերից, արտացոլում է հայ ժողովրդի վերջին 100 տարվա տառապանքների դեմ պայքարի գործիք եւ ես կոչ եմ անում կողմ քվեարկել նախագծին։ Հռոմի ստատուտի վավերացնելու մասին է խոսքը։ Հայաստան խմբակցությունը ՀՅԴ-ն բնականաբար դեմ քվեարկեց նախագծին մի շարք մահանաներ բերելով։ Մինչդեռ գլխավոր մահանան Պուտինն էր։ Նախագծի քվեարկությունը համընկավ այն շրջանի հետ, երբ միջազգային քրեական դատարանը ձերբակալության օրդեր էր տվել ՌԴ նախագահի եւ երեխաների հարցով ՌԴ մարդու իրավունքների պաշտպան Մարիա Լվովա-Բելովայի նկատմամբ։ ՀՅԴ-ն ՀՅԴ չէր լինի, եթե միանար հակապուտինյան որևէ նախաձեռնությամբ։ Փույթ չէ, որ այն առնչվում է իր օդ ու ջրին, ցեղասպանություններին ու դրանց իրավական հետապնդմանը։ Կասկած չունենք, որ այս հերթական նախագիծն էլ Հայաստան խմբակցությունը ներկայացրել է քաղաքական adekvat օրակարգի բացակայությունից դրդված, շոու ապահովելու, այն է իշխանությանը մի երկու բերան ավել ուրացող դավաճան անվանելու համար։ Երբ որ Հռոմի ստատուտ էին բանանում, փորձում վավերացնել, դուք դեմ եք քվեարկում։ Այդ ժամանակ ցեղասպանություն չէր երևի։ Այդ ժամանակ Պուտինը ավելի կա։ Այ դուք դրանով հենց այսպիսի քայլերով եք ձեր դեմ բանանում, էլի։ Ասենք ձեզ համար Պուտինի գոյությունը ավելի կարևոր է եղել, քան հայոց ցեղասպանությունը։ Այդ պահին։ Ով դուք ցեղասպանությունից իրավունք չունեք խոսելու։ Իսկապես իրավունք չունեք խոսելու եւ ոչ ցեղասպանությունից, ոչ պետականությունից, ոչ մի հարց տամ, էլի։ Ուրեմն, տեսեք, ասում ես Հայաստանում, բացի Հայաստանի Հանրապետությունից բացի, այլ պետական բան պիտի չլինի։ Okay։ Լեռնային Արցախից եկած մեր հայրենակիցները կարծես թե այնքան էլ դեմ չեն, որ կառավարությունը գործի Հայաստանում, Արցախի կառավարությունը, ես չգիտեմ, դա ինչպես է իրավականորեն բանը լինում, Շահրամանյանն ասում էր մենք առաջարկներ ունենք, չնայած Շահրամանյանը պիտի հասկանա շատ այլ բաներ։ Հայաստանում գործում է Արևմտյան Հայաստանի կառավարություն։ Իհարկե, սրանք ինչ-որ գուցե հասարակական կազմակերպության նման մի բան են, բայց այս անունները, գիտեք ինչ, հարցեր է առաջացնում։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը, Հայաստանի Հանրապետությունում, նախ այդ ինչ կառավարությունը։ Չէ, եթե ինքը կա ու նրա գերնպատակը Արևմտյան Հայաստանում հայկական միավոր ձևավորելն է, իհարկե ես այստեղ բան չունեմ ասելու, բայց դա անել Հայաստանի Հանրապետությունից նշանակում է Հայաստանի Հանրապետությունը դնել հարվածի տակ։ Դա այդ է նշանակում։ Ես իհարկե հասկանում եմ, որ դժվար թե իրենք այդ ցանկությունը ունեն, բայց մյուս կողմից անկախ դրանից դու ցանկություն ունես թե չունես, դա ես անում։ Ու գիտեք ինչու է դա տեղի ունենում։ Որովհետև դա սխալ է։
Դրա ճիշտը գիտեք օրինակ ոնց կլիներ, ասենք թե Արևմտյան Հայաստանի էթնիկ բնակչությունը օգտվելով նրանից, որ Թուրքիայի հանրապետություն է այսօր, ոչ թե Օսմանյան կայսրություն, եւ նրանք իրենց հռչակում են, չգիտեմ, դեմոկրատական, չգիտեմ ինչ ուժեր, գնար էթնիկ բնակավայրերում, ծննդավայրերում, հենց այդ տարածքում հռչակեր իրեն Արևմտյան Հայաստանի կառավարություն, Արևմտյան Հայաստան եւ Արևմտյան Հայաստանի կառավարություն, դրանով նախ խիստ անհանգստացած կլինեին թուրքերին եւ չգիտեմ գործերը ոնց առաջ կգնային, բայց այնուամենայնիվ դա կլիներ արդեն աշխատանք հողի վրա։ Հնարավոր է որ եւս մեկ անգամ թուրքերը որոշեին ցեղասպանելով հարցը լուծել կամ վատ պայմաններ ստեղծել, չգիտեմ, բայց գիտեք ինչ տրամաբանությունը այդ ուղղությամբ է, եթե այդ համարձակությունը չենք կարող դրսևորել, ապա դա չպիտի բերվի, դրվի Հայաստանի Հանրապետության ներսում, որովհետև Հայաստանի Հանրապետությունը պատրաստ չի հարկ եղած դեպքում Թուրքիայի Հանրապետության մեջ մտնել ուղիղ ճակատամարտի մեջ։ Ունեք այդ համարձակությունը, թե չունեք, թե ձեր համարձակությունները գործում են միայն Հայաստանի Հանրապետության տարածքում մեր երիտասարդ սերնդի համարձակության հաշվին։ Ես չեմ հասկանում սա, իսկապես չեմ հասկանում։ Եվ չեմ ուզում վատաբանել, բայց մեկը կլուսաբանեք սա ինչ է։ Ասենք ինչու պիտի 2025 թվականին դեռ նստես հասուն մարդկանց բացատրես, թե ինչա պետությունը։ Դա ինչի արդյունք է։ Դա հենց նրա արդյունքն է, որ երբ որ 91 թվականին անկախություն էր հռչակվում, Հայաստանի Հանրապետությունը անկախություն էր հռչակում, դրանից հետո այդ անկախ պետության, պետականության, ժողովրդավարության, մյուս, այս ամեն ինչը չմտցվեց հանրության դաստիարակության մեջ, կրթության մեջ, չմտցվեց։ Ինչու չմտցվեց, որպեսզի այլ ծրագրերը հեշտությամբ իրականանան։ Ասենք օրինակ չի կարելի էլի 21-րդ դարում այսպիսի բան լսել էլի, հեսա մի մարդ է խոսում է, բայց կներեք տարիքով մարդ եք էլի արդեն, կարելի է սենց արտահայտություններ անել, խնդրեմ։ Ռուսը մեր դժմանը չի, մեր թշնամին չի, տղեկ, ուզած չուզած անեմ, որը հետ է մենք բատ ենք նրա հետ վերաբերվել, ճիշտ է, մենք նրա պրացում ենք, մենք Ռուսիա պրացում ենք, ժողովուրդ ջան, ռուսը չլի մենք սոված կկտորվենք, ռուսը մեր Հասկանում եք, այսպիսի խոսույթ կա դեռևս Հայաստանում։ Ու դա ասում են տարիքով մարդիկ։ Հարգելիներս ես հասկանում եմ, որ դուք խիստ կապված եք ձեր մանկության հետ։ Դուք պաշտում եք այն շրջանը, երբ կներեք։ Դուք պաշտում եք ձեր բոլորս ենք այդպես։ Մեր քաղցր հիշողությունները մեր մանկության հետ չի նշանակում, որ պետությունը պիտի հետ վերադառնա այդ օր։ Ոչ մեկ Ռուսիա թշնամություն չի անում, բայց ինչ է նշանակում ռուսը չլինի սոված կկոտորվենք։ Նախ այս չլնին, այն չլնին, եկեք հանենք խոսակցականից, որովհետև Հայաստանի Հանրապետությունը որևիցե պետության չլինելու մասին չի մտածում, Հայաստանի Հանրապետությունը պետությունը, ով գործընկեր կարա լինի շատերի հետ ու պիտի ձգտի ավելի ու ավելի շատ գործընկերներ ունենա։ Սա մեկ։ Երկրորդ, ռուսը չլինի սոված այսինքն դու պատրաստ ես այս տարիքում մի 65-70 տարեկան մարդ է ասողնել։ Դու պատրաստ ես այդ տարիքում հանուն քո փորի պետությունը ծախել, հանուն քո փորի ուրանալ քո պետությունը, հանուն բգիտ պատրաստ ես ծնկել ու կապ չունի ում առաջ, ռուս կլինի, թուրք կլինի, ամերիկացի կլինի, ֆրանսիացի կլինի, ինձ համար մեկ է։ Եթե ես չունեմ պետություն, ինձ համար մեկ է դառնում, թե այդ պետության չգոյությունը ով ապահովել։ Դառնում են իմ թշնամիները, վերջ։ Հիմա այս մենտալիտետով դուրս եսեք,
Դու վստահաբար երեխաներ ու թոռներ էլ ունես արդեն։ Սա է տանը բացատրում իրենց։ Սա է քո արժե համակարգը, քո փորն ու բուգը։ Պետություն ենք ստեղծում, որպեսզի վաղը հանկարծ եթե ռուսը չլնի միամիտ, սոված չմեռնես։ Ու ասում եմ մենք ենք վատ վարվել նրա հետ։ Այդ որտեղից սովետական միության դասագրքերն են, չէ՞ քեզ դրա մասին հուշել։ Բայց չես ուզում մետ update անես ուղեղդ։ Չես ուզում բացես մետ նորովի ծանոթանաս քո պատմության հետ տեսնես իրականում ինչուց է եղել։ Որը ապշում ես, պարզապես ապշում ես, այս հիմար արտահայտություններից ու սա գիտեք, առանձին երևույթ չի, որ ասես լավ դե մի մեկն էլ մի բան դուրս է տվել։ Ոչ։ Հասարակության շերտ կա, որ այսպես է մտածում։ Հատկապես մեր տարեցները, սիրելի տարեց, դուք գիտեք ես ձեզ ոնց եմ պաշտում, ուղղակի պաշտում, սիրում եմ ձեզ, ձեր ամեն ինչով։ Բայց խնդրում եմ, այս մենտալիտետը մեզ սպանում է, մեր ապագա սերունդների սպանելու մասին է։ Խնդրում եմ, վերացեք դրանից, սիրում եք ձեր մանկությունը, սիրեք, կապված եք ձեր մանկության հիշողությունների հետ, կապվեք ու հիշեք, դրանք հիանալի են, այո։ Ես էլ երբեմն հիշում եմ, թե առաջին անգամ երբ որ պիոներական վսկապը կապել է, ինչ հպարտ էի տուն գալիս։ Իհարկե, դա իմ մանկության էջերն են, գունագեղ, գեղեցիկ, անհոգ։ Բայց դա չարիք է եղել։ Ես դրա գնահատականը տալիս եմ որպես չարիք, իմ մանկության չէ։ Այդ կառույցի, այդ մոտեցումների, պետության չգոյության։ Չի կարելի։ Եթերն էլ մոտեցավ իր ավարտին, կհանդիպենք եթերում ազատ շփումներ։